Մարտի 25-ին տարածվեց բրիտանական BBC-ի լրագրող Ջոնա Ֆիշերի լրագրողական կարճետաքննությունը պատերազմից հետո Արցախի գրավյալ տարածքում հիմնահատակ կործանված հայկական եկեղեցու մասին։ Մեխակավանի զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցին օծվել և բացվել էր 2017 թվականի հոկտեմբերին։ Նորաոց եկեղեցին ծառայել է մոտակա զինավանի զինվորներին, սպայական ընտանիքներին, մարտական հերթապահությունից վերադարձող զինվորականներին։ Այստեղ տեղացի բնակիչներն ունեցել են մկրտվելու, եկեղեցու Սուրբ Ծեսով ամուսնանալու, հաղորդվելու, ծեսերին մասնակցելու հնարավորություն։ 2020-ին համացանցում տարածված ադրբեջանական առաջին տեսանյութերից մեկում երևում է ադրբեջանցի վանդալները եկեղեցին են։ Հենց այդ տեսանյութն է հետաքրքրել բրիտանացի լրագրողին, որը գեոլոկացիոն տվյալներով քարտեզի օգնությամբ գտել է տեղը, եկեղեցին հիմնահատակ անհետացել է։ Միայն հողին հավասարեցված քարերով լցված անհարթությունն է մնացել, իբրև ատելության, հակահայ ու հակակրոնական թշնամանքի վերաբերմունքի նշան։ Սա հայկական եկեղեցի կործանելու ադրբեջանական համակարգված բարբարոսության մասին առաջին հստակ ու ճշտված տեղեկությունն է։ Թեև բացի լրագրողական հետաքննության առաջին մասից, երկրորդ մասն ամբողջովին հակահայկական է և պրոթուրքական, այնուամենայնիվ հրապարակումը հաստատում է եկեղեցու ավերումը, ոչ թե ռազմական գործողությունների ընթացքում, այլ դրանց դադարից հետո։ Տեղի ունեցածը դատապարտել են Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, Հայաստանի արտգործնախարարությունը և մարդու իրավունքների պաշտպանը։ Գլխավոր դատախազությունը տեղեկացրել է, որ Մեխակավանի Սուրբ Աստվածածին եկեղեցին հիմնահատակ ավերելու, նաև Շուշիի կանաչ ժամ կամ Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին ավերելու փաստերը կդառնան քննության առարկա, քննվող քրեական մեծ գործի շրջանակում։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական Կյանք։